Այժմ ռազմաբժիշկներ կրթող դարբնոցի մասին Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետում ամեն տարի դիմորդների թեժ մրցույթ է ծավալվում։ Այս ֆակուլտետում սովորող կուրսանտները բժշկական մի շարք առարկաների հետ մեկտեղ ստանում են նաև ռազմական գործին վերաբերող գիտելիքներ։ Վերջերս պաշտպանության նախարարության և Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի նախաձեռնությամբ տեղի են ունեցել մի շարք բարեփոխումներ, ինչպես կրթաթոշակներին, այնպես էլ սոցիալական փաթեթին վերաբերող։ Սա ևս մեկ խթան է ռազմաուսումնական այս հաստատության գրավչությունն էլ ավելի բարձրացնելու համար։ Բոլորն էլ երեխա տարիքում, հա փոքր տարիքում միշտ երազել են կամ զինվոր կամ բժիշկ դառնալ։ Արարատ Գևորգյանը սովորում է Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանում, ռազմաբժշկական ֆակուլտետի 4-րդ կուրսի կուրսանտ է։ Ինձ բախտ հաճախեց, որ համատեղ եմ երկուսը իրար հետ։ Ինձ թվում է, իմ կողմից մեծ սխալ կլիներ այդ շանսը բաց թողեի։ Դրա համար որոշեցի, որ կընդունեմ ռազմաբժշկական ֆակուլտետ ու հետագայում ուսմոնց ավարտելուց հետո կաշխատեմ որպես ռազմաբժիշկ։ Համատեղ եմ այդ երկու կարևոր մասնագիտությունները։ Կարևորագույն այս երկու մասնագիտությունների սերտման ճանապարհը ըստ Արարատի այդքան էլ հեշտ չի հաղթահարելը, սակայն ըստ ապագա ռազմաբժշկի դժվարությունները նրան ավելի են կոփել։ Իհարկե, ինչքան դժվար է, այնքան հետաքրքիր է։ Դե պարզ է, քննաշրջան, քննություններ, յանք դժվար է, բայց միշտ հասկանում ես, որ դա նրա համար է, որ դու ավելի լավը դառնաս։ Այն ամեն ինչ հաղթահարվում է, եթե իհարկե կա սեր, սկսերը մեծաբժշկության ու ռազմական գործի անդեմ։ Երկու համազգեստ և երկու երթում Արարատը խոստովանում է, երկու մասնագիտությանն էլ հավասարապես հավատարիմ է լինելու։ 100%-ով դու պետք է համ բժիշկ լինես, համ զինվոր, որտեղ անպայման այս երկու էությունները համատեղ ես քո մեջ, եթե ուզում ես քո գործում լավը լինես, եթե ուզում ես օգուտ տաս քո հայրենիքին ու քո հայրենակիցներին։ Արամը նույնպես ռազմաբժշկական ֆակուլտետի կուրսանտ է, 12-րդ դասարանում է որոշել ընդունվել բժշկական համալսարան։ Ռազմաբժշկական ֆակուլտետում սովորելու առավելությունների մասին լսելուն պես որոշել է դիմել հենց այս բաժին։ Մենք անցնում ենք նենց առարկաներ, որ սովորական բժշկական ֆակուլտետում, բուժական գործ ֆակուլտետում չեն անցնում, որը մեր համար ավելի առավելություն է մեր գործում։ Արամը նշում է, երազանքին հասնելու համար անհրաժեշտ է ամուր կամք, մեծ ջանք ու անսպառ եռանդ։ 6-րդ կուրսում դեպետական քննությունները տալուց հետո կավարտենք համալսարանը, հետո մի տարի ինտերնատուրա, ինտերնատուրայից հետո էլ արդեն զորամասային օղակ պիտի գնանք։ Դրանից հետո արդեն արդինատուրա նեղ մասնագիտության սովորելու համար, իսկ դրանից հետո էլ արդեն հոսպիտալ։ Արամի և Արարատի նման բազմաթիվ տղաներ են ամեն տարի դիմում ռազմաբժշկական ֆակուլտետ, այստեղ դիմորդների մրցույթն ամեն տարի թեժ է լինում։ Մեր ֆակուլտետ ընդունելության գործընթացը սկսվում է պաշտպանության նախարարի համապատասխան հրամանով, այդ կադրերի ընտրության գործընթացը սկսելու մասին, որից հետո բոլոր դիմորդները, ցանկություն հայտնող դիմորդները պարտավոր են ներկանալ տարածքային զինկոմիսարիատներ։ Համալրման և զորահավաքային համապատասխան տարածքային մարմնում հաշվառվելուց հետո դիմորդները ենթարկվում են մանրակրկիտ բուժզնության, ինչից հետո ձևավորվում է դիմորդի գործը, որն էլ փոխանցվում է ռազմաբժշկական ֆակուլտետ։ Մինչ այդ դիմորդները դպրոցներում և միջին մասնագիտական հաստատություններում պետք է հանձնեն անհրաժեշտ քննությունները։ Էլեկտրոնային դիմում հայտերել հասնելուց հետո և քննական փուլը ավարտվելուց հետո հանրապետական ընդունող հանձնաժողովը հրապարակում է մրցույթի արդյունքները։ Եվ այն անձնակազմը հայտարարված տեղերի սահմաններում արդեն իսկ համարվում են ռազմաբժշկական ֆակուլտետի ուսանողներ։ Ռազմաբժշկական ֆակուլտետի կուրսանտների առօրյան ոչնչով չի տարբերվում ուսանողական կյանքից, նրանք ընդգրկված են ուսանողական բոլոր միջոցառումներին, ինչպես նաև ուսխորհրդի ակտիվ անդամներ են։ Նստում են միասին դասի, չկա ոչ մի տարբերություն։ Դասերից հետո իրենք ազատ են, կարող են գնալ տուն կամ հանրակացարան, որը ևս տրամադրվում է իրենց անվճար պաշտպանության նախարարության և բժշկական համալսարանի կողմից։ Ֆակուլտետում ուսումնական փուլը բավականին հագեցած է, դասավանդումն էլ ավելի արդյունավետ կազմակերպելու նպատակով պարբերաբար անցկացվում են բարեփոխումներ։ Ընդամենը օրեր առաջ բժշկական համալսարանը ստացավ բժշկական կրթության միջազգային ֆեդերացիայի միջազգային ակրեդիտացիա։ Դա նշանակում է, որ բժշկական ուսուցումը ստանդարտավորված է արդեն աշխարհին համահունչ չափանիշներով, և սա առաջի հերթին տալիս է այն երաշխիքը, որ մենք ստանանք վստահելի վերջնարդյունք։ Պաշտպանության նախարարության նախաձեռնած բարեփոխումների շրջանակում ներառված է նաև սոցիալական փաթեթը, որն էլ ավելի կբարձրացնի ֆակուլտետի գրավչությունը։ Անվճար բժշկական օգնություն և սպասարկում իր և ընտանիքի անդամների համար, 3 սենյակներով բնակարան սեփականության իրավունքով։
Մյուս առավելությունն էլ բարձր առաջադիմություն ունեցող կուրսանտին տրվող կրթաթոշակն է, որը կարող է ընդհուպ հնգապատիկ բարձր լինել բազային կրթաթոշակից։ Միջազգային դիպլոմը, որ ստանում են մեր կուրսանտները, դա կոնվերտացվում է ամբողջ աշխարհով մեկ։ Սա ռազմաբժշկական ֆակուլտետում սովորելը հնարավորություն է տալիս հետագայում ինտերնատուրան ավարտելուց հետո, զորամասային ուղակը ավարտելուց հետո անվճար սովորել կլինիկական արդինատուրա, ոչ միայն Հայաստանին առաջատար հիվանդանոցներում, կլինիկաներում և բազաներում, այլ նաև արտասահմանում։ Կուրսանտները հնարավորություն կունենան նաև ուսանել բժշկական համալսարանի կենտրոնական հոսպիտալի փորձառու բժիշկների մոտ, դառնալ լավագույններից մեկը և երիտասարդ տարիքում անցնել վաստակած կենսաթոշակի ու աշխատել քաղաքացիական հիվանդանոցներում կամ էլ շարունակել պայմանագիրը պաշտպանության նախարարության հետ։ Զարուհի Ռշտունի, Արամ Սիմոնյան, Զինուշ։